Մեղվիկ մանկապատանեկան հասարակական կազմակերպությունը հետաղետյան տարիներին ձևավորվելուց հետո զբաղվեց հիմնականում ծնողազուրկ և հաշմանդամություն ձեռք բերած երեխաների բարոյահոգեբանական դաստիարակությամբ։ Տարիների ընթացքում, սակայն, կազմակերպությունն ընդլայնեց գործունեության ծավալները։ Նպատակն էր նպաստել հանրապետությունում ժողովրդավարության զարգացմանը, քաղաքացիական հասարակության կայացմանը, կարիքավոր խմբերի սոցիալական վիճակի բարելավմանը և այլն։ Աշխատել ենք ամբողջ Շիրակի մարզով, հատկապես Ամասիայի տարածաշրջանում։ Այս եղավ նախապայման, որ երկար ժամանակ մենք աշխատելով այս տարածաշրջանում տեսանք շատ հիմնախնդիրներ և իրականացրեցինք այս կարևոր և անհրաժեշտ ծրագիրը։ Երկու տարի շարունակ մեր կազմակերպությունը իրականացնում է մեղվապահության զարգացումը Աշպի լիճ ազգային պարկի Պապաման գոտու 19 համայնքներում։ 2011 թվականից Մեղվիկ մանկապատանեկան հասարակական կազմակերպությունը Շիրակի մարզի թվով 19 համայնքում իրականացրեց մեղվապահության զարգացումը Արփի լիճ ազգային պարկի պահպանման գոտու համայնքներում ծրագիրը։ Մինչ այդ հայտարարվել էր դրամաշնորհային մրցույթ, որին մասնակցեց ու հաղթող ճանաչվեց Մեղվիկը։ Ըստ այդ ծրագրի նշված համայնքներում պետք է զարգ տրվեր մեղվաբուծությանը, դրանով իսկ նպաստել կենսաբազմազանության պահպանմանը, բնակչության սոցիալ-տնտեսական վիճակի բարելավմանը։ Այդ համայնքներում առկա էր խնդիր։ Աշոցքի և Ամասիայի տարածաշրջանների թվով 19 համայնքում մշտապես զբաղվել են անասնապահությամբ, ինչն էլ հանգեցրել էր մի շարք բուսատեսակների վերացմանը։ Երկար տարիներ հետ սովետական տարիներին, հատկապես երբ որ այդ տարածքում զարգացած է եղել միշտ և միշտ անասնապահությունը, հատկապես ոչ խարաբուծությունը, անխնա ոտնատակ է տրվել ամբողջ այդ գեղեցիկ ալպյան մարգագետինները, այդ հրաշալի տարածքը և էրոզիայի և դեգրադացիայի է ենթարկվել այդ տարածքը, և շատ-շատ բուսատեսակներ, ինչու՞ չէ նաև կենդանատեսակներ այսօր հայտնվել են Կարմիր գրկում։ Ծրագիրը ոչ մենակ ուղղված է կենսաբազմազանության պահպանման, ասենք էնդեմիկ բույսերի վերացման և այլն բնածին գործոնների, այլ նաև մարտածին գործոնների համար ենք մենք պայքարում, որպեսզի տարածքի բնակիչները տեղյակ լինեին, որ իրենք ազգային պարկի բնակիչ են և իրենք ևս մեծ ներդրում պիտի ունենան այդ տարածքի կենսաբազմազանության պահպանման վրա։ Տվյալ համայնքներում նախ իրականացվել են համապատասխան ուսումնասիրություններ համայնքների բնակիչների հետ, ընդհուպ մինչև երեխաները, անցկացվել են խորհրդատվական դասընթացներ, բաժանվել են տեղեկատվական համապատասխան գրքույկներ, բնակիչների իրազեկման ուղված։ Մեղվիկն իր իրականացրած ծրագրի շնորհիվ փոխեց բնակիչների մտածելակերպը։ Դասընթացների ժամանակ, որին բոլորին գրեթե մասնակցել եմ, ուրեմն մենք որպես ինտերակտիվ խաղ կիրառում ենք հետևյալ մեթոդը։ Երբ հարցնում էինք, ովքեր են տարբեր ծաղիկներից փնջեր կազմել և այլն և նվիրել հարազատներին, բոլորը միաձայն ասում էին մենք։ Այսինքն ոգևորվում էին, որպես թե շատ լավ բան էին արել, և հետո երբ մենք բացադրում էինք ինչ են արել, զգում էին իրենց սխալը և պայմանավորվածություն էինք ձեռք բերում, որ այն ամենագեղեցիկ ծաղիկին, ամենագեղեցիկ թուպը, այն որ հազիվ քարի տակից երևում է, մենք ոչ մեկը պիտի ձեռք չտա, ոչ մեկը չպիտի պոգի, ու բոլորն ուրախանում էին։ Տարածքներում ասեմ, որ բոլորն էլ հպարտ էին, որ իրենք ազգային պարկի բնակիչներ են։ Ճիշտ է, դա համայնքներում շատ-շատ պրոբլեմներ կան, անչափ շատ։ Մենք որպես մեկ օրյա հյուր զգում էինք արդեն այդ պրոբլեմների շունչը։ Կազմակերպել ենք ուսուցողական դասընթացներ, քալերտեր, քարոզարշավներ, երեխան իր ձեռքի պատրաստած հետաքրքիր կոչերով դուրս է եկել գյուղամիջ ցույց տալու, որ ես կարևորում եմ, որ պետք չի բնությունը վնասել, մենք պետք է նպաստենք, չէ որ իրենք են այդ տարածքի տերը։ Ծրագիրը արդեն ավարտման պրոցեսում է, ես սիրով կարող եմ ներկայացնել մեր պատրաստված տեղեկատուն, որը մենք պատրաստել ենք նրանց համար, ովքեր կուզենան զբաղվել մեղվաբուծությամբ, բաժանել ենք 19 համայնքներին, պատրաստել ենք տեղեկատուներ մեր կազմակերպության և արված ծրագրի վերաբերյալ։ Տնտեսական զարգացման աջակցության ծրագրերը կայանում են մի շարք ուղղություններում, որը
Երևի համակների կային բնօգտագործմանը, չկային ջրամատակարարմանը համակների, տուրիզմի զարգացում, հանգստի կազմակերպում, ինչպես նաև մեղվաբուծություն։ Եվ դրանց այդ աջակցության այդ ծրագրերի իրականացման արդյունքում ազգապնակչությունը հնարավորություն կունենա ստանալ հավելյալ եկամուտներ և որի շնորհիվ էլ կդադարեցվի այդ տարածաշրջաններից արտակախտը և կալիքսերների համար կստեղծվեն առավել նորմալ պայմաններ ապրելու և աշխատելու տարածքում, քանի որ այդ դրանց արդյունքում կստեղծվեն նաև նոր աշխատատեղեր։ Ինչպես նշվեց, մեղվաբուծության ուղղությունը այդ աջակցության ծրագրերից մեկն էր, որը արդեն ընթացքի մեջ է և իրականացվում է Մեղվիք հասարակական կազմակերպության կողմից։ Մեղվիք մանկապատանեկան հասարակական կազմակերպության առաջ ծառացել էր հիմնախնդիր, որի լուծումն ինչ խոսք միայնակ իրականացնել հնարավոր չէր։ Այն իրագործելու նպատակով հասարակական կազմակերպության նախագահ Վեհան Ուշովանիսյանը դիմում է միջազգային մի շարք կազմակերպությունների։ Դիմեցինք գլոբալ էկոլոգիական հիմնադրամին, դիմեցինք WWF և KFW կազմակերպություններին, ֆինանսավորվեցինք և 2 տարի շարունակ այս 19 համայնքներում իրականացրեցինք այս հրաշալի ծրագիրը, որն էր ծրագիրի նպատակը, ծրագիրի նպատակն էր պահպանել կեսաբազմազանությունը այդ տարածքում, մեղվաբուծության զարգացման միջոցով և նպաստել բնակչության սոցիալ-տնտեսական վիճակի բարելավմանը։ Կարևոր նախապայման ինչումն է կայանում, որպեսզի մենք կարողանայինք այս բնակիչներին վերափոխել, որպեսզի այս բնակիչները բնական ռեսուրսների կառավարման գործընթացին իրենց մասնակցությունը բերեին։ Նախապատրաստական աշխատանքները մեկնարկեցին 2011 թվականի նոյեմբերից։ Մեղվի փեթակների պատրաստման համար ձեռք բերվեց համապատասխան շինանյութ։ Մենք որոշեցինք աշնանը սկսել, որպեսզի հասցնենք փեթակները, մենք ինքներս պատրաստեինք։ Այդ ծմրան ամիսներին կատարվել է ինտենսիվ աշխատանք, պատրաստվել են փեթակները մեր արհեստանոցում, փեթակները համապատասխանեցված են ընդհանուր ստանդարտներին, համապատասխան փայտանյութ ճարեցինք, որպեսզի արդյունքը լավ լիներ։ Իսկ գարնանը սկսեցին արդեն մեղվանդանիքների գնումը և տեղադրումը փեթակների մեջ, ինչպես նաև զուգահեռ կատարվել են բավականին մեծ աշխատանք, պատրաստվել են ծրագրային բոլոր նյութերը, տեղեկատուններ, տեղեկագրեր, կատարվել են այցեր համայնքներում, պայմանավորվածություն էինք ձեռք բերում համայնքապետարաններում, դասընթացների համայնքային իրազեկումների մասին, որովհետև ծրագիրը ոչ մենակ ուղված է կենսաբազմազանության պահպանման, ասենք էնդեմիկ բույսերի վերացման և այլն բնածին գործոնների, այլ նաև մարտածին գործոնների համար ենք մենք պայքարում, որպեսզի տարածքի բնակիչները տեղյակ լինեին, որ իրենք ազգային պարկի բնակիչ են և իրենք ևս մեծ ներդրում պիտի ունենան այդ տարածքի կենսաբազմազանության պահպանման վրա։ Ծրագրի նպատակն է նորաստեղծ ընտանիքներին տրամադրել մեղվաընտանիքներ, ըստ կինը 4 կամ 5 ժամանակ արդեն հայտնի կդառնա, որ ընտանիքին ինչքան տրամադրել։ Քանի որ նորաստեղծ ընտանիքը ինքը դեռ կուզենա մեղվաբուծությունը զարգացնել, ունենալ մեղուներ, եւ ինքը անտեղյակ է մեղվից, մեղվաբուծությունից, մեղվաբուծությունից, մենք կդրամադրենք նաեւ մասնագետ, որը իհարկե հեռանկարային է, դա հաստատված չի, բայց նաեւ ունենանք մեր մասնագետը կդրամադրվի, որ ոչ միայն բառացի ասելով, նաեւ փորձով կգա, կնայի մեղուներին, իհարկե հաստատված ժամկետում, որ օրը, որ ամսին, այդ դեպքում արդեն կերևա վճարովի կլինի, թե անվճար, բայց ցանկալի է վճարով ելնի, քանի որ այդ մարդը անտեղյակ է մեղվապահությունից, ինքը կարող ամեն օր զանգարի, գիտես ինչ կա, մասնագետես, պարտավոր ես, արի նայ, բայց որ վճարով ելա, իրա ինքը ավելի
կուզենա շուտ սովորի, շուտ իմանա, որ այդ վճարը չտա։ Իհարկե սիմվոլիկ կմարվի վճարը, բայց կվճարվի մասնակելը։ Մեղվան տանիքներին փեթակներում տեղադրելուց ու հավուր պատշաճի խնամք կազմակերպելուց հետո լուծվեց նաև մեղվաբուծական կենտրոնի մասնաշենքի խնդիրը, իսկ մինչ այդ ստեղծվել էր մեղվապաների ասոցիացիա, որը կզբաղվեր համայնքներում իրականացվող մեղվաբուծության հետ կապված տարաբնույթ հարցերով։ Մեծ դժվարություններ ունեցանք նաև շինության կառուցման գործում։ Այդտեղ կար լքված նախկին ադրբեջանաբնակ համայնքներ են տարածքում։ Այդտեղ կար լքված մի շինություն, որը համայնքապետարանի համագործակցությամբ մենք վերծրեցինք, համայնքապետարանը անհատույց տրամադրեց ծրագրին, եւ այդտեղ վերանորոգեցինք մեղվապահական կենտրոն որպես։ Ստեղծել ենք մեղվաբուծական ասոցիացիա գյուղապետերով եւ ընտրել ենք նախագահ, արդեն կա կանոնադրություն, արդեն կնիկ ամեն ինչ։ Ստեղծել ենք կարևոր մեղվաբուծական կենտրոն, որտեղ բոլոր Շիրակի մարզի մեղվապաները կգան, հետաքրքիր տեղեկատվություն կստանան, մենք զանազան տեսակի ծառայություններ կմատուցենք իրենց։ Ծրագրի իրականացման տարիներին մեղվիկի ներկայացուցիչները հանդիպել են բազում խոչընդոտների, պատվով հաղթահարվել են տարբեր տեսակի խնդիրներ։ Երկու տարվա ընթացքում պայմանավորված եղանակային փոփոխություններով մեղուների տեղափոխությունը ևս կատարվել է հասարակական կազմակերպության ներկայացուցիչների անմիջական մասնակցությամբ։ Մեղվանդանիքները քարնան ընթացքում, որպեսզի ուժեղանան, առավել եւս, երբ մենք այդ ընտանիքներից արդեն ցակեր էինք վերցրել, նորաստեղ ընտանիքներ կային, տեղափոխվել են Արմավիրի մարզ, Գարնան ընտածքում, այնտեղ զարգացման պրոցեսն է տեղի ունեցել եւ հետո աստիճանաբար տեղափոխվել են Շիրակի մարզ, տեղադրվել են Ամասիայում, ավելի վերև Եղնաջուր համայնքում, տեղադրվել են Արդենիսում, զուգահեռ կատարվել են մեղվանդանիքների բուժում պրոֆիլակտիկ աշխատանքներ եւ փարկաստո հիմա մենք ունենք առողջ ուժեղ ընտանիքներ։ Ծրագիրն արդեն ավարտվել է։ Մեղվանդանիքները տեղակայված են Արդենիս համայնքում։ Բնականոն ձմեռացում անցկացնելու համար ձեռք են առնվել բոլոր հնարավոր միջոցները։ Մեղվիկ հասարակական կազմակերպությունը շուտով այս ամենը կհանձնի ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպությանը։ Մեղվանդանիքները գտնվում են Արդենիս մեղվաբուծական կենտրոնի տարածքում։ Շատ լավ վիճակի մեջ ենք, մենք արդեն մշակում ենք հուշագիր, հիմա բնապահպանության նախարարությանն ենք դիմում, որպեսզի հանձնենք ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպությանը ինքն է տնորինելու։ Մեղվաբուծության ծրագիրը ազգային պարկին հանձնելուց հետո մեղվիկը կշարունակի վերահսկման գործընթացը։ Ավելի քան 5 տարի հետևողական աշխատանքի շնորհիվ հասարակական կազմակերպությունը կնպաստի բնակիչների իրազեկմանը, բնապահպանական խնդիրների լուծմանը։ Գյուղատնտեսության այս ճյուղը զարգացնելու արդյունքում ոչ միայն կունենանք բարձրորակ ու մրցունակ մեղրի բարձր ցուցանիշ, այլև կնպաստենք տարածաշրջանում արտագաղթի նվազեցմանը, ասում է Վեհանուշ Հովանիսյանը։ Մինչև 5 տարի վերահսկելու ենք, թե ինչ առաջընթաց ունի այս ծրագիրը։ Ճիշտ է, ծրագիրը լրիվ ավարտվում է ֆինանսապես, բայց գործնեության առումով մենք հետևողական ենք լինելու, որպեսզի ծրագիրը զարգանա եւ հասնի իր տերերին, այսպես ասեմ, բնակչությանը։ Սա հիմնականում մենք ուղղորդում ենք, որպեսզի այս մեղվանդանիքները գնա հասնի բնակչության եւ այդպես այդ 19 համայնքներում այդ պապանվող, դուք գիտեք, որ պապանվող գոտու տարածքները ինչքան կարևոր են եւ ինչքան պետք է որպեսզի այդտեղ կես շրջական միջավայրը պահպանվի, իսկ մեղվաբուծության զարգացման շնորհիվ կզարգանա, կպահպանվի նաեւ կեսաբազմազանությունը։ Մի տարով դժվար կլիներ, քանի որ ինքն էլ չի իմանում, ցանկացած նոր ստեղծ ընտանիք, քիչ առաջ ինչպես ասացի, ինքը գուզենա մեղուներ բազմացնել, բայց չգիտի, մի տարում սխալ կլիներ, ճիշտ կլինի երկու տարում, որ ինքը համարձակ կստանա, համլրիվ իմանա մեղվի աշխատանքը, գործնեությունը, այդ ամեն ինչը, նաև բազմացնի ինքը, խոսքին 4 ընտանիք է դրվել, ինքը կարողանա սարքի 8 կամ 10 կամ ավելին ու վերադարձնի այդ 4 մեղվանդանիք, որ նոր ինքը ստացել է իհարկե ծրի, ոնց որ նոր ադրությամբ վերադարձնի, քանի որ այս ծրագիրը ունենալու է շարունակական իմաստ, արդեն դրամադրվի այն մյուս համայնքին, այն մյուս ընտանիքին, որ աստեղծի իհարկե։
Այստեղ շատ կարևոր հանգամանք է, որ մենք ճիշտ շահառուներ կարողանանք ընդունել եւ ճիշտ մարդկանց մոտ սարկացնենք մեր պատմությունը եւ կարողանանք նաեւ հետագայում ապահովել ծրագրի շրջանակներում շարունակականություն ապահովի, այսինքն այդ մարդիկ մեղուները ստանալուց հետո մի քանի տարվա ընթացքում կարողանան իսկապես տիրապետել մեղվապահության գաղտնիքներին եւ կարողանան շարունակել, որ ծրագիրը վերջանալուց հետո միանգամից այդ մարդիկ չհայտնվեն էլի վարպիճակով։ Շատ կարևոր հանգամանք է, որ մենք ուշադրություն դարձնենք անպայման այս ծրագրի շարունակականությանը, հատկապես երբ որ ինչքան ես տեղյակ եմ, ծրագրի ավարտից հետո պետք է ծրագրով ստեղծված ողջ արժեքները փոխանցվի ազգային պարկի կառավարմանը, որ ազգային պարկը իսկապես հետագայում իրականացնի համապատասխան քայլեր։ Մեղվապահության զարգացումը Արփի լիճ ազգային պարկի պահպանման գոտու համայնքներում ծրագիրը հանդիսանում է Արփի լիճ ազգային պարկի պահպանման զարգացման ծրագրի մի մասը, որը մշակված է բնության համաշխարհային հիմնադրամի եւ պահպանվող տարածքների ստեղծում Հայաստանի Ջավախ տարածաշրջանում ծրագրի շրջանակներում ֆինանսավորված Գերմանական զարգացման եւ վերակառուցման KfW բանկի միջոցով, Գերմանական համագործակցության եւ զարգացման նախարարության կողմից։